Սասնանցեռները պատրաստվում են ազգային ժողով մտնել խորհրդարանի մոտ քարոզարշավի մեկնարկը տալով։ Գալիս են ազնիվ մարդիկ, սկզբունքային մարդիկ ու պայքարող մարդիկ։ Գալիս են մի քանի հարցեր լուծելու։ Օրինակ, կանխելու ցանկացած փորձ հայ ժողովրդի տարածքները հանձնել։ Լինի դա լեգիտիմ իշխանություն, լինի դա ոչ լեգիտիմ, մենք դուլ չենք դա։ Ժամանակն է, այս կարգախոսով են հանդես գալիս Սասնանցեռները, ընդգծելով ժամանակն է նաև, որ խորհրդարանը դառնա գաղափարական։ Որտեղ որ գաղափարներ են բախվում, այլ ոչ թե փողի տոպրակները։ Դա շատ կարևոր է բոլորիս համար, որ ունենանք նորմալ ազգային ժողով, որտեղ որ ոչ թե խուլիգանները կամ փողատերերը նստեն, այլ գաղափար ունեցող մարդիկ։ Բայց նրանք չեն գալիս 5 տարով, քանի որ վստահ են, որ 7-րդ գումարման խորհրդարանը պետք է լինի անցումային։ Մեր կարծիքով ազգային ժողովը 2 տարի հետո այլևս պետք է ամփոփած լինի իր անցումային փուլի անելիքը եւ արդեն նորից արտահերթ ընտրությունների պետք է գնան։ Նախատեսում ենք, որ այդ ընթացքում պետք է ընդունվի նոր սահմանադրություն։ Սասնածրեն ասում են, որ աջակցում են Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, բայց սա չի նշանակում, որ աչքերը փակելու են տարբեր հարցերի շուրջ։ Դուք ժողովրդի ծառան եք, մենք կհետևենք, ոնց եք դուք աշխատելու, ափր-ցփր խոսալը կկանխենք, կկանչենք ազգային ժողով, կպահանջենք, որ դուք պատասխանեք ամեն մի ձեր հայտարարության համար։ Ուսակցության ընտրական ցուցակը գլխավորում է Վարուժան Ավետիսյանը։ Ժիրայր Սեֆիլյանը չի մասնակցում ընտրություններին, քանի որ նրա քաղաքացիության հարցը դեռ լուծված չէ։